Մամիկոն Ասլանյանը գլորիա կարի ֆաբրիկայում հերթով մոտենում է աշխատակիցներին ու նախ առանձին զրուցում ինչպես իր նախընտրական ծրագրերի, այնպես էլ հյուրընկալողների սպասելիքների մասին։ Մոտ կես ժամ արտադրամասերում շրջելուց հետո արդեն բոլորով են քննարկում քաղաքի զարգացման առաջնահերթությունները։ Ֆաբրիկայում աշխատակիցները Մամիկոն Ասլանյանից ու թիմագիցներից մեծ ակնկալիքներ ունեն, որոնք կապված են Վանաձորի խնդիրների լուծման հետ։ Ասլանյանը վստահեցրեց, փոփոխությունները պետք է սկսեն քաղաքապետարանում ու տարածեն ամբողջ Վանաձորում։ Ըստ Ասլանյանի, քաղաքացի քաղաքապետարան կապը պետք է ամրապնդվի։ Մեր մեջ մենք նպատակ ենք դրել փոխել ընդհանրապես քաղաքապետարանի, համայնքապետարանի եւ քաղաքացու միջև կապի սկզբունքը։ Մենք մեր առաջ նպատակ ենք դրել, որ Վանաձորի յուրաքանչյուր քաղաքացին, ով ընդրություն է կատարում համայնքապետարան ձևավորելուց, իրավունք ունենա իրավական միջոցներով իր պահանջները, իր խոսքը կարողանա ուղիղ հասցնի ղեկավարությանը եւ այդ շփումը լինի կենթանի ու դինամիկ ու նաեւ թափանցիկ։ Գիտեմ ինչ ասեմ, կարելի է եւ հույսեր կապել, որ մեր քաղաքի վիճակը կբարելավի ինչ որ չափով։ Առաջի հերթին արտագաղթը մի քիչ դադարացնի, որ ջահելները կարողանան մնան ստեղ մի քիչ ապագայ ու ունենան։ Շատ հետաքրքիր խոսքով ինքը ելույթ ունեցավ եւ դրա համար շատ ուրախ եմ, որ մեր քաղաքում նման մտածողներ կան քաղաքի բնակիչների համար։ Մենք ճանաչում ենք, որ մեր քաղաքի նոտար պետք է որ արդարացնի մեր պահանջները։ Նոր էլ ես իրան խնդրեցի, որ ես ապրում եմ Ղշլաղի սայի թաղում, մեր թաղը մի քիչ աշկի տակ ունենա ու շատ բաներ եմ իրանից սպասում։ Տպավորությունները շատ լավն էին, շատ գոհ ենք, մենք վստահում ենք իրեն, շատ մեծ հույսեր ունենք Մամիկոն Ասլանյանի հետ կապված։ Միջև իրա ֆաբրիկա գալը մենք հենց իրեն պետք է ընտրենք, որտեղ վստահում ենք ղելացիա, ինչին որ հասել է իր ղելացիությամբ։ Որպես քաղաքական գործիչ շատ ազնիվ, շատ բարեկիրթ, շատ նվիրված իր քաղաքին։ Ուրեմն հլակարայի մասայական խոսայի, իմ միջայլոց քաղաքում 3 նոտար ել է, ինքը շատ լավ աշխատող մարդ է, իրոք եմ ասում, գործ ունեցել եմ հետը, եղել է պրոբլեմ չեմ ունեցել ընդհանրապես, հա, աշխատող մարդ է, կանի ամեն ինչ, թող աշխատատեղեր պատրաստի տղեկի համար, մեղքեն։ Դե ի՞նչ տպավորություն պիտի ունենա Վանաձորի քաղաքացին, որը մտնում է մի հիմնարկ եւ զգում է, որ այնտեղ կարասի ողջույն արտադրության առաջամարտիկներին։ Ֆաբրիկան այն եզակի ձեռնարկություններից մեկն է այսօր, երևի բացառիկ է, կարելի ասել, ու բացառիկներից մեկը 2-3, որը կարողանում է Վանաձորյան արտադրանքը հանել միջազգային շուկա եւ Վանաձորը ներկայացնելի դարձնել դրսում։ Շատ աշխատանքային ռիթմիկ զգացողություններ են մոտս, որ կուզենայի, որ քաղաքն էլ այս ֆաբրիկայի նման այդ արտադրական շնչով ու տակտով շնչի։ Նախընտրական քարոզարշավի հերթական օրը որքան հագեցած, նույնքան էլ հաճելի էր։ Վանաձորում հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում Հայաստանի Հանրապետական Կուսակցության համամասնական ցուցակը գլխավորող Մամիկոն Ասլանյանը թիմագիցների հետ եղավ նաև աշխատանքային ռեզերվներ մարզական կազմակերպությունում, որտեղ հյուրերին դիմավորում են փոքրիկի պարով։ Հանդիպմանը ներկա էին ինչպես մարզիկ մարզուհիներ, այնպես էլ թաղամասի բնակիչներ, ովքեր եկել էին օր առաջ իրենց վստահությունը հայտնելու Վանաձորի նոր Edge կերտող թիմին։ Ասլանյանի ելույթները ընդհատվում էին ծափահարություններով, վերջինս շնորհակալություն հայտնեց ներկաներին ընդունելության եւ վստահության համար, նշելով, որ ամեն բան անելու են, որպեսզի արդարանան բոլոր հույսերը, որոնք քաղաքացիները կապում են այս թիմի հետ։ Մենք պարտավորվածություն ենք զգալու նաեւ մեր մեջ, որովհետեւ դուք մեզ տվել եք այն թանկ կապիտալը, որը պետք է ցանկացած ընտրվողի։ Հետեւաբար այսօր մենք իրավունք ունենք այդ հարաբերությունը սխալ հիմքի վրա դնելու, սխալ կառուցելու։ Իրան ճանաչում ենք հլա դեր ինքը, որ բանում է, նոտարում աշխատել է, հա, մեզ տպավորություն է թողել ինքը մեր վրա, մեր բոլորի ժողովուրդ անձամ իմ վրա, հա, մենք բոլորս 10% կընտրենք իրան։ Հույսեր ենք պահում, որ մենք իր համար ենք կանգնած, ինքն է ժողովրդի համար, պիտի կանգնի աշխատի, մենակ այդքան բան։
Մինչ հանդիպման հաջորդ վայր հասնելը Մամիկոն Ասլանյանին հերթով քաղաքացիներ են մոտենում այս տատիկ նորինակիր կարծիքն է հայտնում Մամիկոն Ասլանյանի մարդկային բարձր որակների մասին ու հաջողություն մաղթում ընտրություններում, հույսով, որ վանաձորցիների տարիներով չիրականացված երազանքները Ասլանյանն ու թիմագիցներն են գործի վերածելու։ Գոյակապ, շփող, ծանրակշի, սելացի, շնորհքով, ժողովրդի հետ վարվելա ինչնոր պետնա, նրա մի հատ, կետ, դիտ չկա, ինքով ինչ։ Հաջորդ կանգարը Սուրբ Գրիգոր Նարեկացի հայորդաց տունն է, այստեղ հյուրերը եկել էին ներկա գտնվելու նոր ուսումնական տարվա մեկնարկն ազդարարող միջոցառմանը, հյուրերի տպավորությունները վառ էին, հայորդաց տանսաները մեկ ժամ հայկական երգով ու պարով բարձր տրամադրություն պարգևեցին ներկաներին։ Մամիկոն Ասլանյանը եղավ նաև Խնձորու թաղամասի վերջնամասում, այստեղ բազմաթիվ տներ գետի վարարման հետևանքով վնասներ են կրում, ջրագծերն էլ նորոգման կարիք ունեն, որոշ տներում էլ ջուր պարզապես չկա, ճանապարհներն էլ անբարեկարգ վիճակում են։ Բնակիչները Ասլանյանից հենց այս խնդիրների լուծումներն են ակնկալում։ Մամիկոն Ասլանյանը լսեց բնակիչների խնդիրները, ներկայացրեց նախընտրական ծրագրերն ու վստահեցրեց, խնդիրները լուծելու ուղղությամբ աշխատանքներ կտանեն և կփորձեն օր առաջ թեթևացնել բնակիչները հոգսերը։ Ես համոզված եմ, որ Մամիկոն Ասլանյանը շնորհալի կազմակերպված անձնավորություն է, որը ինչ-որ չափով կփորձի, կկարողանա թեթևացնել իր ժողովրդի վիճակը, իր քաղաքացիներին։ Մենք բոլորը միահամուռ կողմ ենք, որ նա ընտրվի մեր քաղաքապետը։ Ես շատ լավ տպավորություն ստացա, ուղղակի խելացի մարդ է, գրաջեց մարդ է, դաստիարակված մարդ է, ես հույս ունեմ, որ նա լավ կղեկավարի, թող ըլի շնորհքով էլ ղեկավարի, մենք արդեն մեծացել ենք, մեր ջահելները առաջ գնալ։ Մամիկոն Ասլանյանն ու համամասնական ցուցակի մյուս թեկնածունները սպասված էին նաև Չուխաջյան 28 և 52 հասցեներում, այստեղ Ասլանյանին դիմավորում են աղուհացով նաև հայկական երգու պարով։ Աղուհացից երկու պարից հետո բնակիչները լսեցին ծրագրերի մասին ու պատմեցին խնդիրները, վստահություն հայտնելով, որ Մամիկոն Ասլանյանը ընտրվելու դեպքում շատ արագ կգտնի լուծումներ ու հուսախաբ չի անի։ Դուք տեսնում եք, մեր ցուցակում, մեր շտաբային աշխատանքում ներգրաված են մարդիկ, որոնք ձեզ համար միշտ հասանելի են, մարդիկ, որոնք անկախ պաշտոնից, դիրքից չեն կտրվելու, ոչ թաղամասից, ոչ էլ հասարակությունից, մենք բոլորով միասին կանգնել ենք մեր թեկնածուի կողքին և խնդրում եմ ձեզ թաղամասով ամսի երկուսին գնանք մեր ձայնը, մեր վստահության քվեն տան, որպեսզի պահանջելու տեղեր ունենանք։ Գնանք մեր քվեն տանք, որպեսզի մեր արկախնդիրները օր առաջ լուծում ստանա։ Ինք անպայման հնարավորության սահմաններից մի բան առավել կանի, ինձ թվում է կանի, ոչ թե թվում է համոզված եմ, որ Կաշխատյան ամեն ինչ ներ կանենք, որ ընտրվի։ Հա, քաղաքին ծանոթ մարդ է, ես բոլոր ամեն վարկուվերիներին բանին սաղից ծանոթ է։ Ես գագիտացիա չեմ անում, բայց ես սաղին է նայել եմ, սաղ թեկնածուներն ու որոշել եմ, որ կընտրեմ Մամիկոն Ասլանյանին, որովհետև ինքը եթե կարա անի մի բան, ինքը կանի, մնացածը թոս փչողներ են իմ միջայլոց։ Եվ ես վստահ ասում եմ, որ իմ ձայնս կարող եմ վստահ տալ Մամիկոն Ասլանյանին, որը գիտակից խելացին միաժամանակ ժողովրդական անձնավորություն է։ Մեր թաղամասի համար կանգնած լինելով մեր հավանությունը տալիս ենք թե Բադոյան Տիգրանին և թե Մամիկոն Ասլանյանին։ Արդեն երեկոյան քարոզարշավ իրականացնող թիմը եղավ Երևանյան 145 հասցեում, այստեղ ևս Մամիկոն Ասլանյանին աղուհացով են դիմավորում։ Վերջինս իր ելույթում նշեց, որ շատերն են փորձում ուրիշներին քննադատելու հաշվին սեփական քարոզարշավը կազմակերպել, բայց վանաձորցին տեսել ու տեսնում է ճանապարհ անցած մարդկանց, ովքեր կարող են բացել վանաձորի նոր էջը։ Ձեր շփտելով կամ այդ երևույթները, չգիտեմ, չարչերկելով, չեմ կարծում, թե որևէ մեկը իր առավելությունը ցույց է տալիս։ Միևնույնն է, կյանքը շարունակվելու է, իսկ վանաձորցին այսօր ուզում է ընտրել ոչ թե կուսակցապետ,
այլ վանաձորցին ուզում է ունենալ քաղաքապետ, որը կլինի ոչ թե կաբինետում փակվող կամ քաղաքական դիվիդենդներ հավաքող քաղաքապետ, այլ շին հրապարակում ու փոշու մեջ կանգնած քաղաքապետ, որը կկարողանա նաև իրականացնել Վանաձորը կանաչ, բարեկարգ, զբոսաշրջության ու չգիտեմ զարգացած քաղաք դարձնելու։ Ժողովուրդը շատ պարզ հասարակ ժողովուրդ են, ամեն մի լավ նոր երևույթից ուրախանում են, իրանց համար շատ ոգևորող է։ Պարզապես խոստումը պետք է կատարվի։ Ես Մամիկոն Ասլանյանին անձամբ մոտիկից ճանաչում եմ, ես երկու ձեռքով կողմնակից եմ, ամեն դեպքում ես իմ կողմից չեմ ասում, իմ ծնողների կողմից էլ, ես ինչ հնարավորություն ունեցել եմ, ես իրենց բացատրել եմ, մի քիչ ավելի ուրիշ մակարդակով, որ այդ մարդուն վստահենք, ընտրենք։ Ելույթներից հետո Մամիկոն Ասլանյանը նաև անհատական շփումներով է բացահայտում թաղամասի բնակիչներին հուզող հարցերը։ Հերթական օրը ևս ավարտվում է վստահության մթնոլորտում։ Վանաձորցին ևս մեկ անգամ վերահաստատում է Վանաձորի նոր էջը բացելու պատրաստակամությունը։ Շատ կարևոր է, որ մեր քաղաքացիները օր-օրի այդ վստահության լուր հայացքը փոխանցում են, ու ես իմ թիկունքին զգում եմ ժողովրդի այդ ճնշող ու հզոր ուժը։